սեղմեք մեկ լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Երկու տարի է, ինչ լսում ենք միևնույն պնդումը. Իշխանությունների դեմ հայտարարված է մեդիա պատերազմ։ Իհարկե դա իրողություն է եւ դա չտեսնելը անհնար է, բայց զավեշ տարի է եւ միայն կարեկցանքի առաջացնում, թե ինչպես են դա ասում իշխանությունները եւ ինչ հակակայլեր են արել երկու տարիների ընթացքում։ Ասում են ձայնի նույն տոնայնությամբ, ինչ ասում էին ընդդիմություն եղած ժամանակ, երբ բարձրաձայնում էին, որ հեռուստատեսային եթերը փակված է իրենց համար, և նշում, որ նախագահականում կա սև ցուցակ, թե ում չի կարելի հրավիրել հեռուստատեսություն և հատկապես հանրային հեռուստատեսություն։ Երկու տարուց ավել է, ինչ իշխանություն եք։ Մի տեսակ արդեն սազական չէ ստատիստի և բողոքավորի դերը։ Հայաստանի ամենամեծ բյուջեով հեռուստաընկերությունը ձեր տրամադրության տակ է։ Ինչ եք արել ճախջախելու նախկին իշխանությունների ներկա և նախկին մանիպուլյացիաները։ Ի վերջո ձեր տրամադրության տակ է ամենամեծ վիդեոարխիվը։ Ինչ եք արել, որ հանրությանը ներկայացնեք նախկինների հանցագործությունները։ Լավ է, որ գոնե Տիգրան Պասկևիչյանը ժամանակին կորսված գարունը նկարահանեց։ Հակառակ պարագայում երևի 5-րդ ալիքի ֆիլմը ցուցադրեիք, վերջում էլ փոքր տիտրերով գրեիք. «Մենք փող չունենք, որ հակադարձենք քոչարյանական պրոպագանդային»։ Այսօր արդեն մի ամբողջ սերունդ է մեծացել, որ լավ տեղյակ չէ հոկտեմբերի 27-ի խութերին։ Ինչու մի ֆիլմ չեք նկարահանում և նոր սերնդին ներկայացնում, որ իրեն միակ տղամարդ Հոր Ջորջողը հոկտեմբերի 27-ից առաջ ամենևին էլ միակ տղամարդը չէր հիշեցնում, այլ ավելի շուտ անկյուն կանգնեցվածի էր նման։ Ինչու մի ֆիլմ չեք նկարահանում, որտեղ մանրամասն կներկայացնեք, թե իրենց ազգային Հոր Ջորջող ուժերը որքան սորոսական կոնվենցիաներ են վավերացրել։ Ինչու մի ֆիլմ չեք նկարահանում, որտեղ կբացահայտեք, թե Քոչարյանը և Սարգսյանը ինչ են բանակցել Արցախի վերաբերյալ, ժամանակին ինչպես են շահարկել այդ հարցը իշխանության գալու համար, և հետո ինչ են պատրաստ եղել ստորագրել։ Ինչու մի ֆիլմ չեք նկարահանում Երևանի տարածքների ապօրինի սեփականաշնորհման մասին, նույնը հանքերի վերաբերյալ։ Ինչու չեք անդրադառնում Մանվելի, Լիսկայի, Վարդանիկի, նույն Ծառոկյանի իրենց բդեշկություններում երկար տարիներ տիրած բարքերին։ Մարդկանց պատմեք, թե նրանք ինչ մեծահոգի և հոգատար ֆեոդալներ էին, այնպես որ դադարեք հիբրիդային պատերազմի մասին ձեր դատողություններն անընդհատ տիրաժավորելն ու փորձեք հասկանալ, թե ինչ կարող եք հակադրել դրան։ Ձեր խեղճությունն այլևս կարեկցանք չի առաջացնում։ Բաքվի քարոշչամեքենան, հղում անելով իսրայելական մի ռեսուրսի, հայտնում է, թե Հայաստանը 450 զինծառայող է տեղափոխել Սիրիա թուրքական զինուժի դեմ կռվելու համար։ Իսկ այսպես ասած լոգիստիկան իրականացվել է ՀՄԻՄ-ի ռուսական ռազմակայանից։ Բաքուն այդպիսով ակնհայտորեն փորձում է հակադարձել այն տեղեկատվությանը, ըստ որի Սիրիայից 500 վարձկան տեղափոխվել է Ադրբեջան Հայաստանի դեմ կռվելու համար։ Ընդ որում խիստ հատկանշական է պատասխան քարոշչության տրամաբանությունը. հայերը զինվորներ են տեղափոխել Սիրիա Թուրքիայի դեմ կռվելու համար։ Նշմարվում է խիստ հետաքրքիր հանգամանքը, որն առավել անհարմար դրության մեջ է դնում Բաքվին։ Տարածված տեղեկությունը, ընդ որում ամենևին ոչ հայկական աղբյուրներից, խոսում էր Սիրիայից Ադրբեջան-Հայաստանի դեմ կռվելու համար վարձկաններ տեղափոխելու մասին, մինչդեռ Ադրբեջանի պատասխանը այն մասին է, թե իբր հայերը Սիրիա զինվոր են ուղարկել Թուրքիայի դեմ կռվելու համար։ Այդպիսով ակնառու է, որ Բաքուն այստեղ ընդամենը քարոշչական հաղորդողի է, ոչ ավելի, իսկ բուն քարոշչության հետևում Թուրքիան է, որը հերթական անգամ ընդգծում է, որ չկա Ադրբեջան, կա ինքը։ Բաքուն վերածվել է թուրքական տեղեկատվական և ռազմաքաղաքական կցորդի։ Տեղեկատվության տողատակում է անշուշտ նաև Ռուսաստանը, այն համատեքստով, որ հայերով քողարկվում է Մոսկվան։ Անկարան այդ իմաստով հայտնվել է երկակի վիճակում, մի կողմից չզոհացրել է Ադրբեջանը որպես սուբյեկտ, մյուս կողմից սակայն փորձում է չնկատել Հայաստանն ու անընդհատ առևտրի ներքաշել Մոսկվային։ Մոսկվան Տավուշյան մարտերի և դրան հաջորդած հայտարարությունների ֆոնին ակնարկեց, որ չունի վճռորոշ ազդեցություն Հայաստանի ռազմաքաղաքական քայլերի վրա։ Լավրովի հայտարարությունը, թե հայկական կողմը չարդարացված կոշտ քայլեր է կատարել, թուրք-ադրբեջանական պրոպագանդան ընդունեց կամ մատուցեց իբրև մեղադրանք Հայաստանին, սակայն թերևս հիանալի հասկանալով, որ Մոսկվան ընդամենը լեգիտիմացնում էր ադրբեջանական սադրանքին հայկական ասիմետրիկ հարվածն ու ռազմական հաջողությունը։ Ընդ որում անկասկած է, դրա միջազգային լեգիտիմությունը պարզապես Թուրքիայի համար խիստ կարևոր է երկու հանգամանք. այդ ռազմական հաջողության հանդեպ Ռուսաստանի և Իսրայելի արձագանքը, այդ երկու կողմում հայկական հաղթանակի հանդեպ լեգիտիմության խնդիր ապահովելը, որովհետև մինչ այժմ թուրքական ռեգիոնալ քաղաքականությունը հիմնված է եղել Մոսկվայի և Թել Ավիվի հետ պայմանավորվածության վրա։ Այժմ այդ պայմանավորվածությունը փլուզվում է տարբեր պատճառներով, և Անկարան նվազագույն խնդիր է դրել թույլ չտալ, որպեսզի ձևավորվի հայկական հաղթանակի նկատմամբ լեգիտիմ միջազգային դաշինք նաև Ռուսաստանի և Իսրայելի մասնակցությամբ։ Դաշինք, որի հեռանկարները օրերս իր մոսկովյան ելույթում շոշափում էր Հայաստանի պաշտպանության նախարարը։ Դատական կարգով մամուլից պահանջվող փոխհատուցման չափերի մեծացումն ընդհանրապես չի կանխելու վիրավորանքի ու զրպարտության ծավալների աճը։
Օր առաջ պետք է հրաժարվել այս ամոթալի նախագծից եւ զրպարտության ու վիրավորանքի հետ առնչվող հարցերին արդարադատական լուծումներ տալ։ Լրակիր ԵՄ-ի հետ զրույցում այս մասին ասաց ինֆորմացիայի ազատության կենտրոնի ղեկավար Շուշան Դոյդոյանը։ ԱԺ-ի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նիստում այսօր դրական եզրակացության արժանացավ ԱԺ-ի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի հեղինակած քաղաքացիական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին նախագիծը։ Գործող օրենքով վիրավորանքի դեպքում անձը կարող է դատական կարգով պահանջել նվազագույն աշխատավարձի մինչև հազարապատիկի չափով փոխհատուցում։ Օրենքի նախագծով առաջարկվում է փոխել եւ փոխհատուցման գումարի չափ սահմանել նվազագույն աշխատավարձի 5000-ը։ Զրպարտության դեպքում գործող օրենքով անձը կարող է պահանջել նվազագույն աշխատավարձի մինչև 2000-ը չափով փոխհատուցում։ Առաջարկվում է այս դրույթը փոխարինել 10000-ը չափով վճարման կարգով։ Եթե դրամային վերածենք, 1 միլիոնը դառնում է 5, իսկ 2-ը 10, ասել էր Ալեն Սիմոնյանը։ Կառավարությունը սկզբունքորեն դեմ չէ նախագծին, բայց արդարադատության փոխնախարար Վահե Դանելյանն ասել էր, որ իրենք առաջարկում են, որ վիրավորանքի դեպքում սահմանվի ոչ ավելի քան 2 միլիոն դրամ, իսկ զրպարտության համար ոչ ավելին, քան 3 միլիոն դրամ, որպեսզի արդար հավասարակշռության սկզբունքը չխախտվի եւ վտանգ չներկայացվի խոսքի ազատության համար։ Դերևս նախորդ տարի լրագրողական կազմակերպությունները ահազանգել էին մամուլի դեմ զրպարտության ու վիրավորանքի հայցերն աճել են։ Ինֆորմացիայի ազատության կենտրոնը վիճակագրություն էր ներկայացրել ընդամենը 1 տարում 18 թվականի մայիսից մինչև 19 թվականի հունիսն ընկած ժամանակահատվածում։ ԶԼՄ-ների դեմ ներկայացվել էր զրպարտության եւ վիրավորանքի 91 հայցադիմում։ Սա հավասար է 10 թվականից 14 թվականների զրպարտության եւ վիրավորանքի ապաքրեականացումից հետո հաջորդած 5 տարիների վիճակագրությանը միասին վերցրած։ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի տվյալներով այս տարվա երկրորդ եռամսյակում 22 հայց է ներկայացվել ընդդեմ լրատվամիջոցների քաղաքացիական օրենսգրքի 1087-ի 1 հոդվածով նախատեսված վիրավորանքի եւ զրպարտության հիմքով։ Սա 10-ով ավելի է նախորդ եռամսյակի տվյալներից։ Շուշան Դոյդոյանի խոսքով որևէ հանրային քննարկում չի անցկացվում մասնագիտական համայնքի դիրքորոշումն ու կարծիքը հաշվի չի առնվում նման գաղափարների ձևավորման փուլում։ Դրա արդյունքում ունենում ենք այս կարգի նախագծեր, ինչն անթույլատրելի է։ Ինչ խնդիրներ կարող է առաջ բերել սա։ Նախ ընդհանրապես չի կանխելու վիրավորանքի ու զրպարտության ծավալների աճը, այսինքն նա ով մտածում էր, որ պետք է զրպարտի, շարունակելու է նույն կերպ վարվել, իսկ նա ով բարեխիղճ լրագրող է, հավատարիմ է լրագրողական սկզբունքներին, ինքն էլի չի անելու։ Ես ուղղակի ստիպված եմ ասել, որ շատ մակերեսային պատկերացման մասին է խոսքը, եւ ընդհանրապես զրպարտության ու վիրավորանքի ամբողջ համաշխարհային փորձը վկայում է, որ լավագույն լուծումը շարունակում է մնալ արդարադատական լուծումները եւ ոչ երբեք դատական մեխանիզմները։ Այսինքն դատական մեխանիզմներով առաջ շարժվելու դեպքում մենք մամուլին ներքաշում ենք դատական գործընթացներում բարձր տուգանքներ, արդյունքում մամուլը կանգնում է փակման վտանգի առջև, ուղակի փակում են տվյալ լրատվամիջոցի բերանը, եւ դա ամենևին չի նպաստում որակյալ բովանդակության ստեղծմանը, ասաց Դոյդոյանը։ Մասնագետի խոսքով արդարադատական մեխանիզմների ճանապարհով գնալու դեպքում սկսվում է հանրային քննարկում, բանավեճ ամեն կոնկրետ դեպքով։ Դրա շնորհիվ նաև թե մեղավոր, թե դուժող կողմերն անհրաժեշտ դասեր են քաղում, իսկ երբ պարզապես տուգանքներ են բերվում, դա հանգեցնում է մեխանիկական բացասական միջամտության, մամուլի գործունեությանն ու ազատությանը։ Դոյդոյանը հիշեցնում է, Հայաստանում արդեն կայացած են երկու արդարադատական մեխանիզմներ. մեկն էթիկայի դիտորդ մարմինն է, մյուսը տեղեկատվական վեճերի խորհուրդը, որը յուրաքանչյուր վեճ դիտարկում է իրավական տեսանկյունից։ Բացի այն, որ արդարադատական կարգով տվյալ վեճին լուծում է տրվում, նաև դրա շնորհիվ իրականացվում է մեդիակրթություն, քանի որ մատչելի ու հասկանալի լեզվով գրված եզրակացություններ են դրանք։ Մի կարևոր հանգամանքի մասին էլ խոսենք։ Իրականում դատարանները չեն էլ բավարարում այդ առավելագույն չափի տուգանքները։ Երբ դատական ակտերը նայում ենք, նրանց շատ փոքր տոկոսի դեպքում է, որ առավելագույն չափը բավարարվել է։ Դատարանները մի քանի անգամ նվազեցնում են պահանջվող փոխհատուցման չափը, ինչը շատ դրական է գնահատվում իմ կողմից, որովհետև ՍԴ-ի 11 թվականի նոյեմբերի որոշման հիման վրա շատ բարդ է իսկապես ապացուցել վնասի չափը։ Այնպես որ շատ դժվար է լինելու տուժող կողմին հիմնավորելու ապացուցել, որ ինքն իսկապես առավելագույն ծավալով վնաս է կրել, նշեց նա։ Դոյդոյանի խոսքով քաղաքական գործիչների բան ու գործը լրատվամիջոցների դեմ բերվող հայցերով փոխհատուցման պահանջները բարձրացնելը չէ։ Իրենք ընտրել են հանրային բեմահարթակում լինելու ճանապարհը, և մենք չենք խնդրել, որ այսինչ քաղաքական գործիչը դառնա պատգամավոր։ Դա իր ընտրությունն է, հետևաբար ինքը պետք է մի քանի անգամ ավելի հանդուրժող լինի։ Դու չես կարող լինել հանրային գործիչ և մամուլը քո մասին ոչ մի վատ բան չգրի։ Մամուլն իր գործն է անում, դու էլ պետք է անես քոնը, այնպես որ շատ լավ կլինի, որ իշխանության ներկայացուցիչներն իրենց համայնքի ներսում նաև ձևավորեն որոշակի հանդուրժողականություն, սսպվածություն, որքան էլ այդ հրապարակումները տհաճ, երբեմն էլ ցնցող լինեն, նշեց Դոյդոյանը։
Նա հիշեցրեց, որ արդեն կան մի քանի դատական գործեր, երբ սոցիալական ցանցերում գրառումների համար լրատվամիջոցին կամ լրագրողին պատասխանատվության են կանչել սրբարտության ու վիրավորանքի հոդվածով, իսկ դա կարող է պատճառ լինել, որ լրագրողները կանգնեն լուրջ ֆինանսական խնդիրների առաջ։